Narev tesireli halin agisner, aysorva zegultus bitgetronanam, hamahaygagan hartseru veraperil. İnçu hamar hamahaygagan. Yeti Hayastani bedutyuna hamahaygagan medazelager unenar yev heranagar nergayis men gaz vicagi mi chen kollar. Hayastani mec bedutyun himnvetsav atn badagov vor polor hayerun hayrenikı Hayastanı hamarvi. Yev inchu betche hamarvi. Megugets milyon hay ցեղացմանության ենթարկվեցավ Թուրքի եւ Ադրի գոմը Արևելա Հայաստանը ունեցավ անկախություն 1918-ին 1920-ին. Վերջահամայնավարներն ու Քեմալագանները դիրեցին Արևելյան Հայաստանի համայնավարության շրջանին Հայաստանը նշագնագալի թրիչ կունեցավ քիդական, մադենակրական, ջարդարաբեդական, ստեղծագործական եւ այլն, բայց հայությունը երկփեղեց, տասական ուղղությունը, որ ամբողջ հայությունը միացներ, ոտնագողերին տասական ուղղությունը. Ապերյանը որ քիդուն մադենակեդանց է հնարեց ուղղությունը արվեստական եւ ադիգա դարձավ բեդագան արևել Հայաստանի ուղղությունը հայությունը մդավորական տասագարքը բաշնուեցավ երկուքի Հայաստանի մեջ էին գարտար Սպիրկի քրագանությունը, Սպիրկի մեջ էին գարտար Հայաստանի քրագանությունը, որովհետև բոլոր հրադարագությունները ապեղանական խեղաթյուրված ուղղությամբ էր։ Գծեմ խեղաթյուրված, որովհետև անդրամապանական էր։ Վերջը 1951-ին ունեցանք մենք Հայաստանի անկախությունը։ Նահակահը, տահալիջը, խորհրդարանը, հերանգարը չունեցան, որ սպիրկը ներգրավեն Հայաստանի բեդականության, բեդական նաշինության մեջ։ Սպիրկին նայցան որպես խորթ հայր, ոչ իսկական հայ, որովհետև տասական ուղղություն կործած էր, կային գուսակցություններ հոնդեղ, Հայաստանի առաջին նահակահագաթաշնակցական էր, չէր զանազան էր ազգն ու գուսակցությունը, առաջին նահակահը։ Ուստի հրճագեց Հայաստանը հիմնված վարչա սովետական վարչարարական հողադարածքի վրա 30,000 քառակուսի կիլոմետր ինչ եղավ հայոց ցեղասպանությամբ վաստակած հայության հողադարածքին որեր League of Nations-ի միացյալ Հայաստանին հատկացուցած 162,000 քառակուսի կիլոմետրին գսեմ միացյալ Հայաստան արեմը դա հայ եւ արևել հայ այսինքն արեմը դյան շրջան եւ արևելյան շրջան հատ երկպեգումը հաստատեցին, ամրագրեցին, գրանեցին Դերբեդրոսյան եւ իր համախոհները
Ավա Սարգսյան, Քոչարյան եւ Փաշինյան։ Եթե 1951-ին համահայկական պետությունը ստեղծվեր Հայաստանի մեջ, սպյուրքը ներգրավվեր պետական կառույցներու մեջ, նախարարություններու մեջ, դպրոցական կազմի մեջ, մշակութային կառույցներու մեջ, Արցախի մեջ, Հայաստան ներգայի սաստրության մեջ էր լար, ոչ առ Արցախը կդրվեր Ադրբեջանին։ Երբ Փաշինյանը ասավ, թե ես իմ մեկնագետես կսկսիմ, եմ Մինսկի խումբին առ համարեց, մենք կխորեին, որ ինքը պիտի պահանջի իրագործումը League of Nations-ի, պահանջի 162,000 քառակուսի կիլոմետր Հայաստան, որ կդարածվեր Դրաբիզոն, Վան Բիտլիս Էրզրում, Գարս Արդահանի Տիր Սյուրմալու, Ներգա Հայաստանը, յոթ շրջանները, Արձվաչենը, Քարթվանը, Նախիջևանը, Թաշտային եւ Լեռնային Ղարաբաղ։ Մենք ատ կգնգալեինք։ Բայց ինչ լավ խապեց։ Խապեց Հայաստանի բնակչության եւ խապեց սպյուրքայության։ Ես էլ խապվեցա, որովհետեւ դարիմը ես իր չատակովն էի։ Ատ եղավ, որ սպյուրքը հային դիտեցին որպես խորտ, երկրորդական հայ, եւ չուզեցին հաստատել 1951-ին ի վեր թասական ուղղափույթ Հայաստանի մեջ, չհաստատեցին դպրոցներում մեջ արևմտահայերեն դասընթացներ, այսինքն արևմտահայ ծագումով հայը, որ Հայաստան կներ քաղտեր, հայրենաթարցեր, ադոր զավակները բարդավոր էին ծորվիլ արևելահայերեն եւ ապեղանական ուղղափույթ, այսինքն գործունեցին ինքնությունին։ Հիմա ինձի հարցումներ կնեն ունգորդիրները, գցե դպրոցներու մեջ երբ պիտի սկսին արևմտահայերեն դասընթացներ։ Իմ պատասխանը ցանոց պիտի լինա մորցեք։ Երկու դպրոց արևմտահայերեն կսորվեցնեն կամ երեք, մեկը Ավետիսյան է, որ անհատական դպրոց է, մեկը մեր դպրոցն է, Ավանի 87-րդ դպրոցը, եւ կարծեմ Մղիթար Սեբաստացի դպրոցի մեջ արևմտահայերեն ուսուցան են։ Չգա Հայաստանի վարչակազմը որոշած է, որ արևմտահայերենը խեղդվի, ձովամույնը մորցվի։ Իրեն գցեն արդեն սպրքի մեջ, արևմտահայերենը նկատված է գործվող անհետացող լեզուներու գարքին, եւ սպրքի մեջ բավական թիվով արևելահայեր կան, որոնք դպրոցներում կբարդացրեն արևելահայերեն եւ ապեղանական ուղղություն։ Ադերբաջանը, ինչպես ասի նախորդապար, որ որոշեցինք հայերեն աշխարհապար երկու ճյուղերը, արևելահայերեն եւ արևմտահայերենը միացնել, նույնպես երկու ուղղափույթները հիմնված կրափարի վրա, որպեսզի ունենանք մեկ ազգ, մեկ հայրենիք, մեկ լեզու, մեկ ուղղափույթ, այլևս զանազանություն չլա արևելահայերենի եւ արևմտահայերի միջեւ, աս քրական հայերենի գվերապերի։
Panavorgo խոսակցական հայերենը գրնան փարփարներ կործացել, արևելահայերեն կործացել, արևմտահայերեն կործացել։ Բայց pedagan garusnere եւ թբրոցները նույնպես սփյուռքի մեջ պիտի ունենան մեկ լեզու, մեկ ուղղակրություն։ Որովհետեւ լեզուն հիմքն է ազգերու միասնության։ Մենք պետք ունենք ազգային միասնության, ներկայիս կան երկու տեսակ հայեր. Հայաստանապնակ, Հայաստանապնակ, որ իսկական հայեր կնկատվին, եւ սփյուռքի հայերը, խորթ հայերը։ Եվ սակայն, դաց օր առաջ Երևանի մեջ կազմակերպեցավ համահայկական մարզախաղեր։ Գրգրկնեմ, գսեն համահայկական, բայց այդ մարզիկներ, որ մասնակցեցան այս մարզախաղերում, հայրոյն 75-ը հայկական հպատակություն չունին, որովհետև Հայաստանի պետությունը զլացած է անոնց Հայաստանի հպատակություն տալու։ Ձնունդով հայեն, բայց Հայաստանի հպատակություն չունի։ Ով արգելած է Հայաստանի վարչակազմը, ով են ասանցիկ, ազգային ուղղություն ունին, ոչ, հագահայ են ինձ համար, հագա ազգային են, չեն ուզեր, որ հայերը հավաքվին Հայաստանի մեջ, գսեն թող կան, ներքաղ կազմակերպենք, երբ որ թուն իրեն ծննդյան իրավունքով Հայաստանի հպատակություն չես տար, այդ գործունեությունը ցույց չես տար, արդեն առաջին քայլեն խտրականություն կտնես։ Երբ որ արևմտահայ ցակումով ընդանիք մը Հայաստան կա զավակներուն կբարդացրես արևելահայերեն եւ ապերգանական ուղղակրություն, խդրականություն գտնես, ազ հերանգարը չեն ունեցած Հայաստանի վարչագազմի պատասխանատու անձիկ, նահակակ, վարչապետ, նախարարներ, թահլիճի անդամներ, կառավարության անձիկ, գարջադես են, ազգային ծրագրի չունին, համահեգականության հիմք չունին, ատոր համար կբզգտվին, մեկ կողմը Թուրքիա կողմ են, մյուս կողմը Ադրբեջանի կողմ են։ Եվ վարչապետն ա գսե, Հայաստանը 29,840 կիլոմետր է, իսկ Ղարաբաղն ա Ադրբեջանի հող է։ Աս նահանգները, վարչապետը, League of Nations-ի կարդեսը, համանոնց հայտարարությունը կարդացած են, չեմ կարծեր, որովհետև կարևորություն չեն տված, կսեմ, որ եվրոպացիները մեզ խաբած են, գեղս թուղթ է, անիմաստ է, հիմա ոչինչ չեն կնարնել, Թուրքիան զորավոր է, Ադրբեջանը զորավոր է, ինչու Հայաստանը չեք զորացնել, բալատներ գշինեք, հանքեր ունեցված կկողնակ, ուր են այդ գումարները։ Մենք գնանք հաշի մնել, թե 10-30 տարվա մեջ քանի մի հազարավոր միլիարդներ փոխված են։ 15 տարի առաջ կսեին, որ 15 միլիարդ դոլար Հայաստանին փոխված եվրոպական, ամերիկյան, հարավական, կարիբյան գղզիներու տրամադուներու մեջ տրամներ կան։ Սեն Հայաստանի ձենք չենք ձախեր։ Թող ինձի մոտենան, ես իրենց կսեն, թե ինչպես կնա ձենք։
խոսքեր են, որ ժողովուրդը կխապեն։ Ժողովուրդը պիտի արթնա։ Ժողովուրդը պետություն է, ավելի ճիշտ իշխանություն է, պահանջ է, որ Հայաստանը պետք է ունենա համահայկական պետություն։ Սպիրկը իրավունք պիտի ունենա քվեարկելու և ընդրվելու։ Բոլոր ծնունդով հայերը պետք է ունենան Հայաստանի հպատակության անցագիրեր, ինքնության թուղթեր, համահայկական մարզախաղեր, մասնակցին 7000-ի ավելի սպիրկահայեր, 23 երկիրները, բայց մեծ մասը Հայաստանի հպատակություն չունի։ Ըստ դրամապանական է, ողջախոհություն է, չէ, ուրեմն եթե ողջախոհություն չէ, դրամապանական չէ, և նահանգական վարչապետը պետական իր բաշտոնը չկատարեր, որպես ժողովուրդ հայրենադիրություն պիտինեք, ասկադիրություն պիտինեք, գիտենք ինչ կնշանակի ասկադիրություն, ադի պետության պաշտոնն է, պետությունը հիմնված է, որպեսի ասկը պաշտպանե, ասկադիրություն ունե, այսինքն, ժողովրդին պիտ պաշտպանե, անվտանգություն ունենա, ապահովություն ունե, գարքին գենցական միջոցներ ունե, փարվոք ապրի, հայրենադիրություն ունենա, այսինքն, իր բաբերեն ժառանգած հողատարած ուրիշի չիտա, չցե, որ Արցախը կամ Ղարաբաղը Ադրբեջանին կպատկանի, չցե, որ Հայաստանը 29,800 կիլոմետր է, այլ 162,000 քառակուսի կիլոմետր, բահե մաքուր զուլալ հայերեն լեզուն, օդարապանութին է մաքր է, ազգային ժողովի մեջ, կառավարական նիստերում, բանը, նա, վարչապետը, պատգամավորները, նախարարները, արդու իր գուն, կշարունակեն օդար բարեր գործածել։ Ասի, լեզվական խեղաթյուրում է, լեզվական խեղաթյուրումը գարաշնորդ է ազգային խեղաթյուրման, այլասերման։ Եթե ասը սկսպունքը չեն ասկնար, պետք է իրենց պաշտոն են հերանան։ Հավա գրոնքը։ Եթե կլխավոր գրոնավորը օրինգանագելի մարդ չէ, գրոնքի վրա չես կնահարցագի։ Ձաղրանքի են թարգել։ Գրոնքը հանրությանն է, ժողովրդինն է, մեկ անցին գրնած կրնաթադել, բայց ոչ ամբողջ կարույցը, թյուրմացություն կա, մտային շեղում կա ժողովրդի մեջ, փոխանակտաստի արագելու գայո են, մեր գրոնը 301 թվականին ի վեր ազգային արագելական գրոն եղած։ Մենք թաստիարակված ենք սերունդներով, այդ գրոնքով։ Մեր մշակույթը ադոր վրա հիմնված է, մեր ճարտարապետությունը, քրականությունը, նկարչությունը, մանրանկարչությունը մեր գրոնավորներու միջոցով հսկված է։
Առաջին դպրոցներ, որ հայոց ցեղասպանություն են յետքը գիտեգուրեին, եկեղեցու մեջ, եկեղեցին քորքով և գաբերդով երկուքի գպաշնվին, մեկ կողմը բադարակ կլար, միս կողմն ալ թասարանները։ Հիմա աջ սերմունտը, որ դնած է և աբրած է սպյուրքի մեջ, եթե համահայկական մարզախաղերուն համար կգոչեն, համահայկական, ինչու համար անոնց Հայաստանի հպատակություն չեն դար։ Եթե այդ հպատակությունը դային, հայերը կդառնային 10 միլիոն։ Եթե անոնց պաշտոններ դային խորհրդարանի մեջ, կառավարական գազմի մեջ, նախարարություններու մեջ և այլ մարզերու մեջ, մեկ պատերազմ, նախ պատերազմ չեր լար 44 օրյա և այդ պատերազմը չէին գործընծներ։ Այդ է հարցը։ Ներկա վարչակարգը ազգային չէ, ազգային հերանգար չունի, ազգային ուղղություն չունի, չի պաշտպաներ հայոց լեզուն, չի պաշտպաներ հայոց հողատարածքը, չի պաշտպաներ հայ ազգը։ Ասիկա հիմնական է քոյադևման համար, սպյուրքի մեջ մեկ գծենք հայա բահպանում, ամեն չան կթափվի սպյուրքի մեջ, որ հայը բահպանեն, Հայաստանի մեջ ատ պետք է գոչվի ազգադիրություն, հայրենադիրություն, լեզվադիրություն, մշակութադիրություն, գրոնադիրություն։ Հայ ժողովուրդը Հայաստանի մեջ այդ սկզբունքներու մասին պիտի մտածի, որպեսզի չգործնե ոչ Արցախը, ոչ Սյունիքը։ Ազ խոսքերով գավարդեմ այսօրվա մեր զեկույցը։